ये भी खाना पे कुछ सुन नहीं ना मैं बोल पेस मैं जोर थी पिता का ऊंचा काय आसमान ये सर आसमान फूले वो मैं पीती तेरे बस आंखों सा फैली हो रहे हंस नहीं ये आयो ये सिंह से संवेद ने ये ग्रो खाना पे कुछ सुनो इन पापा बोली आनो ना नंबर्स निकोले आजगान ना पासिंग्या ये इंस आवाना कुछ लेंदर आनो նա չի վերադարձել երկրորդ աշխատարմարտից եւ այս բոլոր հանգամանքների վերումով ես ինձ այստեղ զգում եմ որպես հարազատների միջավայրում եւ շնորհակալ եմ այդ ջերմության համար։ Պետությունը մենք բոլորս պիտի ընդունենք եւ գնահատենք այն վաստակը, որոնք դուք ունեք մեր այսօրվա հայրենիքի առաջ դա շատ կարևոր է եւ մենք իհարկե կաշխատենք իրար հետ եւ կփորձենք խնդիրներին հերթով լուծում տալ։ Ես այսօր եկել եմ իմ հարգանքի տուրքը մատուցելու ձեզ, ձեր անցած ճանապարհին, ձեր ունեցած վաստակին, թե պատերազմում, թե աշխատանքի մեջ, թե հասարակական եւ քաղաքական կյանքում, եւ ասել, որ Հայաստանի կառավարությունը առանց որևէ կասկածի ամենաջերմ զգացմունքներն է տածում պատերազմի եւ աշխատանքի վետերանների նկատմամբ, բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր իրենց կյանքի ընթացքում քարը քարի վրա են դրել, նրանք, ովքեր իրենց կյանքն են վտանգել հանուն հայրենիքի, եւ նրանք, ովքեր այսօր լավագույն ապագան են մաղթում իրենց երեխաներին, իրենց թողներին և ում համար Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը բարձրագույն արժեք է և այդ ինքնիշխանությունն ու անկախությունը ոչ միայն հակադրության մեջ չի մտնում մեր անցյալի և պատմության հետ, այլև մենք համարում ենք այն դրա տրամաբանական շարունակություն։